Հայրենիքում դրան անվանում են հունական երկաթյա լեդի և սիրիզայի գաղտնի զենք։ Հավակնոտ է ու չի վախենում ոչ թշնամիների, ոչ էլ բարեկամների զայրույթից։ Խոսքը Հունաստանի քաղաքական դաշտի ծագող աստղ Զոյի Կոստանդուպուլուի մասին է։ Ծնվել է 1976-ին քաղաքական Գորչև լրագրողի ընտանիքում։ Սովորել է նախ Աթենքի համալսարանում, ապա Փարիզին, Նանտերում և Սորբոնում ուսումնասիրել է միջազգային ու եվրոպական իրավունք։ 2001-ին աշխատել է նախկին Հարավսլավիայի գործերով միջազգային քրեական տրիբունալում։ Όχι γιατί το θέλησε η μοίρα, ούτε γιατί το έφερε η τύχη. Ζαχαρματական կոալիցիայի Սիրիզայի անդամ Կոստանդուպուլուն փետրվարի 6-ին ընտրվել է խորհրդանի խոսնակ, 38-ամյա Զոյին Հունաստանի պատմության մեջ ամենաերիտասարդ խոսնակն է։ Կոռուպցիայի դեմ պայքարը նրա օրակարգի առաջին կետն է։ Կրում է միայն սև կոստյում, իսկ 3 դյույմանոց բարձրակրունկների և սև մազերի համադրությունը կոնտրաստ է ստեղծում գլխավորապես տղամարդկանցից կազմած խորհրդանանում։ Խորհրդանը չի կարող աշխատել որպես լվացքի մեքենա սկանդալների և գերեզմանոց քրեական գործերի համար, մի առիթով ասել է Կոստանդուպուլուն։ Unemployment has raised from 9.7% to 27%. Միջազգային իրավունքի հույն մասնագետի համար ցեղասպանությունների դատապարտումն ու կանխարգելումը մասնագիտական, մարդկային ու նաև ազգային սկզբունքի հարց է։ Հայոց ցեղասպանության համաշխարհային ճանաչման հարցում Հունաստանի խորհրդանանը դաշնակցելու է մեր երկրի հետ։ To recognize the Armenian genocide, to remember it, to remind it. Մարդկության դեմ այդ հանցագործությունը ճանաչելն ու դատապարտելը մարդ կոչվելու հանձնառության մաս է։ Ճանաչելը, հիշելն ու այդ մասին հիշեցնելը, արդարություն ու խաղաղություն պահանջելը կարևոր և անհրաժեշտ քայլեր են մարդկության մասը լինելու մեր հանձնառությունն արդարացնելու համար։ Being part of mankind. Հունաստանն առաջիններից 1996-ին ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Խոսնակը 4 օր Հայաստանում էր ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումներին մասնակցելու համար։ Աթենքում բարձր են գնահատում, որ այս տարվա մարտին Հայաստանի խորհրդարանն էլ Պոնտոսի ու Փոքր Ասիայի հույների ցեղասպանությունն է ճանաչել։ For the Greek people, հույների համար հայոց ցեղասպանության ճանաչումը առավել քան կարևոր է, քանի որ այն նախապատրաստվել և իրականացվել է այն նույն համատեքստում և ժամանակաշրջանում, որում իրականացվել է հույների ցեղասպանությունը Պոնտոսում և Փոքր Ասիայում։ As the genocide of the Greeks of Pontus and of Minor Asia. Հունական երկաթյա լեդին նաև Էրդողանի հակաարձագանքներն է լսել։ Հայտարարում է, ոչիների ժխտումը հումանիզմի հականիշն է։ Never again does not mean that we forget. Այլևս երբեքը չպետք է մոռացվի, պատմական փաստը չպետք է ժխտվի, ցեղասպանությունը չպետք է ժխտվի, ժխտումը հակամարդասիրական է։ Historical facts cannot be denied. Genocides cannot be denied. To deny them does not serve humanity. Աթենքում կարևորում են ցեղասպանությունների դեմ պայքարի միավորում ստեղծելու Երևանի նախաձեռնությունը, պատրաստակամ են միանալու։ I would like to salute the initiative taken by Armenia and the Armenian president. Այս համատեքստում ողջունում եմ ցեղասպանությունների դեմ համաշխարհային պայքար սկսելու Հայաստանի և Հայաստանի նախագահի նախաձեռնությունը։ Հունական խորհրդարանը ճանաչման գործում Հայաստանի դաշնակիցն է այլ պետությունների խորհրդարանների ու ՄԱԿ-ի անդամ երկրների հետ։ Հայոց ցեղասպանության նահատակների սրբադասում և ընդդեմ ցեղասպանության հանցագործության գլոբալ ֆորում Զոյի Կոստանդուպուլուն կարևորում է երկու միջոցառումները, որոնց նաև մասնակցել է։ It was very important that a global forum. Կարևոր էր, որ ֆորումի շրջանակում գիտնականները, քաղաքական գործիչները, խորհրդարանականները, հասարակական ակտիվիստները կարողացան միասնական հռչակագիր ընդունել ընդդեմ ցեղասպանության, և ուրախ եմ, որ այդ հռչակագրում անդրադարձ կա Փոքր Ասիայում և Պոնտոսում հույների ցեղասպանությանը։ Ծիծեռնակաբերդում նախագահների հետ առաջին շարքում էր։ Նրա ելույթն ամենատպավորիչներից էր ֆորումի ժամանակ։ Հունաստանի իշխող կուսակցության ազդեցիկ անդամն ու երկրի երկրորդ դեմքը Երևանից հեռանում է որպես հայ ժողովրդի նոր բարեկամ ու ցեղասպանությունների դեմ պայքարի շարժման ակտիվ մասնակից։ Արկադի Գրիգորյան, Նարեկ Եղիազարյան, Գևորգ Նահապետյան, այսօր։